Դահլիճում գործարարներն են մեկ հարկի տակ են հավաքվել քննարկելու արտահանման համար մարքեթփլեյսների առաջարկած հնարավորությունները։ Հայ գործարարների ասոցիացիայի նախաձեռնությունն է։ Գործադիր տնօրենի խոսքով օնլայն մարքեթփլեյսերի մուտքը Հայաստան բազում փոփոխություններ բերեց շուկա, մասնավորապես գնային քաղաքականության ու սպասարկման ոլորտներ։ Սակայն կարևոր է, որ դրանք նաև նպաստեն արտահանման ծավալների ավելացմանը։ Այս միջոցառման շնորհիվ իհարկե հայ գործարարները, որոնք բավականին մեծ թվով այսօր մասնակցում են մեր միջոցառմանը, կարող են իրենց առաջին քայլերը անել, եթե մինչդեռ չեն արել, եւ մուտք գործեն այդ օնլայն մարքեթփլեյսերին։ Խոսնակները բավականին մատչելի կերպով ներկայացնելու են այդ խաղի կանոնները եւ նաեւ ունենալու ենք նեթվորքինգ։ Միջոցառմանը մասնակցելու համար 400-ից ավելի գործարար է գրանցվել։ Ասոցիացիայից նշում են, նրանք բոլորն էլ արտահանման մեծ ներուժ ունեն։ Պոտենցիալ ունի նաեւ հայկական արտադրանքը, սա էլ վստահեցնում են միջազգային խոշոր մարքեթփլեյսերի ներկայացուցիչները։ Հիմնական խնդիրը այդ բարիերները, որով մենք ունենք արտահանման հետ կապված, դա լոգիստիկ ուղիների գինն է։ Տեսեք, երբ որ քո ապրանքը տեղադրված է հայկական պահեստում եւ դու վաճառում ես այլ երկրներ, ամենակարճ ճանապարհը դա տեղ հասցնելու դա ավիաուղիներն են։ Ավիաուղիները գիտեք բավականին թանկ են։ Կան տարբերակներ, այլ երկրներ, որոնք սուբսիդավորում են այդ։ Լավ կլիներ, եթե մեր պետությունը նաև մտածեր դրա մասին, որպեսզի սուբսիդավորեր հայկական արտադրանքը, ոչ թե Հայաստանից վաճառվողը, այլ հայկական արտադրանքի արտահանման ծախսերի սուբսիդավորումը։ Միջազգային առևտրային 4 հարթակները ներկայացնող խոսնակները գործարարներին մարքեթփլեյսերի հնարավորություններն ու աճի տեմպը ներկայացնելուց բացի, նաև պանելային քննարկում ու դահլիճի հետ հարցուպատասխան ունեցան։ Հայ գործարարների ասոցիացիայից էլ վստահեցրին, արտաքին առևտրի խթանման նպատակով շարունակելու են ընդլայնել համագործակցող երկրների շարքը, բացահայտելով նոր գործիքներ և հնարավորություններ։ Էդուարդ Պողոսյան, Զոհրաբ Քարամյան, ժամը լրատվական։